Իրենք խոսում են, նշում են, որ Ռուսաստանի դաշտից, եթե չեմ սխալվում, թող ներեն մեր հեռուստադիտողները, եթե չեմ սխալվում, նշում են, որ Ռուսաստանից եկել են մասնագետներ, ովքեր Ռուսաստանից զբաղվում են հիբրիդային պատերազմ հայտ կոչվածով, արշավներ անելով իրենց դեմ եւ այլն եւ այլն։ Բայց նույն իրենք Եվրոպական միության անդամ երկրներից, եթե չեմ սխալվում, երկու երկրից օգնություն էին խնդրել, որպեսզի չխառնվեն։ Այսինքն ինչ է ստացվում։ Մենք դեմ ենք, օրինակ, հա, դիցուք, որ Ռուսաստանից ինչ որ մեկը խառնվի մեր ներքին գործերին, բայց մենք կողմ ենք, որ Եվրոպայից ինչ որ մեկը խառնվի։ Դա այսինքն ինքնիշխանության հասկացությունից, մեխանիզմից մենք դուրս եկանք։ Մենք, մեր ուժը, մեր քաղաքական թիմը կողմ է, որ մեր ներքին գործերը վերաբերելի լինեն միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ու որևէ մեկը կապ չունի որ երկրից, լինի Ռուսաստան, լինի հարևան երկրներ՝ Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան, Ամերիկա, Ֆրանսիա, չգիտեմ, ցանկացած երկիր չպետք է խառնվի մեր ներքին գործերին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշելու իր ճանապարհը, իր ուղղվածությունը ու նաև այն ուժը, ով որ հաջորդ 5 տարիներին լինելու է երկրի ղեկավար։